Վիճակը սենց է, ժողովուրդ, պարզ ասեմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունը, մեր երկրի տարածքային ամբողջականությունը ապահովելու, Արցախի ինքնորոշման իրավունքը հետապնդելու, հայ մարդու, Հայաստանի քաղաքացու անվտանգությունը ապահովելու փոխարեն առաջարկում է հետևյալ բանաձևը. Հանձնվել հանուն փրկության։ Իշխանությունների ներկայացրած է ոչ թե բանաձև է, այլ ինքնաոչնչացման մեխանիզմ։ Ասում է ՀՅԴ-ը Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Հայաստան Դաշինքի պատգամավոր Իշխան Սաղաթելյանը։ Դաշնակցության Հայաստանի կազմակերպության Գերագույն ժողովին քննարկվել է Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակը։ Գերագույն ժողովը Հայաղափոխական Դաշնակցության բարձրագույն ժողովն է, որը տեղի է ունենում 2 տարին 1 անգամ։ Մասնակցել են ՀՅԴ-ը ներկայացուցիչներ Երևանից եւ բոլոր մարզերից, ինչպես նաեւ Սփյուռքից։ Քննարկել անցած 2 տարիներին Գերագույն Մարմնի գործունեությունը, հստակեցրել առաջնային ծրագրերը։ Կասեցնել մեր ազգային ինքնությունը քայքայող օտարածին ծրագրերը, երկրում հաստատել իրական ժողովրդավարություն, հանրային համերաշխություն եւ արդարություն։ Ընդունել են հայտարարություն, որտեղը ընդգծել են հիմնական անելիքը։ Իշխան Սաղաթելյանը ասում է, նորընտիր Գերագույն Մարմնի գործողությունները բխելու են հայտարարությունից։ Հայ Հեղափոխական Դաշնակցության Հայաստանի կազմակերպությունը եւ Դաշնակցության աշխարհասփյուռք կառույցը իրենց ողջ ներուժով լծվելու են Հայաստանի եւ Արցախի պաշտպանության ու փրկության ուղղված համազգային ընդվզման եւ դիմադրության ճակատի ձևավորման։ Այս հետապում փորձելու են նախ խոչընդոտել խաղաղության պայմանագիր սիմվոլիկ անունը կրող փաստաթղթի ստորագրումը։ Գլխավորը կանխել փաստաթղթի ստորագրումը, իսկ սպառնալիքները ամբողջությամբ չեզոքացնելու համար պետք է հեռացնել իշխանությունը։ Որովհետև մենք համոզված ենք, որ այս իշխանություններով մենք դատապարտված ենք։ Գերագույն Մարմնի ներկայացուցիչի խոսքով իշխանություններին հերացնելը մեկ քաղաքական ուժի անելիք չէ։ Իրենց ծրագրերը առաջիկայում քննարկելու են խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ։ Դրա համար մենք պետքա ժողովրդին ընդվզումը կազմակերպենք, ժողովրդին դուրս բերենք պայքարի։ Եվ մեր առաջկա քայլերն ու գործողությունները ուղղված են լինելու դրան։ Արաչիկայում ակտիվ պայքարի ականատեսն ենք լինելու։ Սաղաթելյանն ընդգծում է, գործող վարչապետի եւ Ալիևի միջև կա հստակ պայմանավորվածություն, մինչև տարեվերջ փաստաթղթի ստորագրումը ավարտին հասցնել։ Դուք ճանոթ եք նաեւ բոլոր սոցիոլոգիական հարցումներում, որ մեր ժողովուրդը, մեր հայրենակիցները դեմ են նրան, ինչ որ հայտարել է օրվա իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը մանդատ չունի Արցախը Ադրբեջանին հանձնելու։ Դա հակասահմանադրական, հակապետական ոչ լեգիտիմ գործընթաց է, որը արժանանալու է ժողովրդի ցասմանը, ընդգծում է Սաղաթելյանը։ Ըստ նրա, ազգային իշխանություն ունենալու պարագայում Հայաստանը առնվազն ստեղծված իրավիճակից դուրս գալու շանս է ստանալու։ Մարդը 2 տարի է խոսում, 3 տարի է խաղաղության մասին։ Ո՞ր է խաղաղության դարաշրջանը։ Արդյունքում ի՞նչ եղավ։ Թուլացրեցինք մեր ժողովրդի դիմադրությունը, շարունակեցինք պառակտել։ Մենք ինչ ենք շատ կարևորում Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնությունը։ Որտեղ անցնող տարիներին ինքը այդ եռամիասնությունը ամբողջությամբ քանդեց։ Ադրբեջանի շարունակվող ագրեսիան հանգեցնելու է նոր ցեղասպանության։ Հարցականի տակ է դնելու Հայաստանի պետականության ապագան։ Հայ ժողովրդի թիկունքում հակասահմանադրականորեն ձեռքբերված ցանկացած պայմանավորվածություն կամ փաստաթուղթ չունի իրավական եւ քաղաքական լեգիտիմություն, ասում է Սաղաթելյանը։ Դաշնակցությունը համահայկական զորաշարժի կոչ է անում։ Գառնիկ Զաքարյան, Տարոն Վանդիլյան, Երկիրն այսօր։